Արա տեսիշ բոզի տղա վիճակը է, վտանգավոր է։ Է դու չես կարող ասես, ախպեր, նախօրոք ասեք։ Դե նախօրոք ասեք, մառոժնե կուզե մառոժնենք, բե տռան մառոժնի բերենք բոզի տղա Գրանդ Կենդի, Թամարա կլրիս գլոխ են մույս։ Էդ մեր ռեստորանի պրեստիժի բան ա, այ ախպեր։ Այնտի չես կարող էլ խոսաս, դե պիտի ձենուդ կդրես։ Կասեմ բոզի տղա մառոժները բերեմ իմ ռեստորան, որ ես իր ծախեմ, այ ախպեր։ Եդ էլ ուտեք ցռիկ ընկնեք, հիվանդանաք։ Մառոժնի ախպեր։ Ոայ, մերոնք նման ա, ու ստրա տարբեր համերը կա, է, Մարիամ, տեսել ես։ Մի հատ կա գետնանուշ, արա, ֆստուշկի մառոժնեն ո՞րն ա։ Կո մեջը ֆստուշկ առնի աղացած։ Մի հատ կար ինչի էր, արա։ Պոպոկով էլ կանեն, բանով էլ կանեն։ Չէ, այտենց չէր, պոպոկ մոպոկ չէ։ Հա, կա, այտենց ինչ-որ համերով, բայց այդ տարբերակը չէ, վրեն փրթած լցած լինեն բան։ Տեխնոլոգիա է աշխատում։ Այս բոզերը ձև գիտեն, է, արա, ատենաս ինչ տեխնոլոգիայով են սարքում։ Էն կոմունիստական էլ ինչ-որ բան է զգում մեջը, համ կոմունիստական մառոժնի են վիշի, ջոջերի մարեն հատուկ արտադրում, այդպես բան է էսի։ Ամերիկ ունեմ մի կիլո մառոժնին, արա, 10,000 դրամ, արա։ Կիլոյով կան էլի են, այդ համար մամար էս են, տարբեր։ Ինչքան են, 1500-ը, 1600-ը։ Տորտ մառոժներ կան։ Այլը պատալուկ թող 3000 լինի, 3500 լինի։ 10,000 չի, արա։ Նայ, գղթում ես սենց արամատ ա բերում, արա։ Ոչ թե այդ բանին ա, վիշնյային է։ Այլ էլի եմ ասում, էսի ինչ-որ տեխնոլոգիա կա։ Ինքը վիշնա չի վրեն գցած կամ վիշնյայի սիրոպ չի։ Այդ գաղտնիքը դրա մեջ է, էլի ինչ-որ դե մի սրիկայություն անում են, էլի ուժեղ։ Մառոժնու համը պահպանվում ա, էդի ոնց որ կողքից սենց թեթև հուշում, էլի։ Ասենք կլուբնիկի, բանի, շուտ թեթև սենց բան կա, էլի, այդ գյուտ ա մերը ունեմ։ Մեն որ նայում էի, համերը մոռացա, տարբեր մի շատ էլ չի, մի երեք-չորս տեսակ էր։ Կլուբնիկը հաստատ կա, կլուբնիկ այս վիշնյան չկա, պրծել ա։ Վիշնյան չկար, նայեցի։ Կլուբնիկը կար, այդ բանը կար են, ֆստեղ չէր են, ոչ թե ֆստուշկա է, այլ են, որ սենց ճաքած լինում է, էլի։ Նուշը։ Չէ, նուշի, բան են, ասես ֆստուշկի նման, ասես ճաքած կլեպը բացում ես, ուտում ես, էլ գետնանուշ երևի տենց։ Այլ։ Հա, դրա էր մեկը, ու կանաչ գույնի էր խփում։ Մի բուջուր կանաչ երանգ կար։ Հա, իմացա այդ որն ա, էդի Դե բան չկա, նուշի չկա։ Պոպոկ էլ չկա, մեկ էլ ինչ էր, արա։ Կիվի չէր, մի հատ էլի բան կար ինչ-որ, մի հատ ինչ-որ բան կար յուրահատուկ, ապերսին չէր, в общем, լավ, հետո կնայեմ հələ։ Մի հատ էլ կար, թե չեմ, կարող ա մալինա, արա։ Կլի, հա, հա։ Հա, մալինա էր։ Հա, ուրեմն մալինա, նայ, կլուբնիկ, մալինա, էս վիշնյա, էդ գետնանուշ, չորս տեսակ, չկա էլ տեսակ։ Էդ երեք-չորս տեսակ էդ վիշնյան տարել են, չկա։ Չկա, ախպեր ջան, լավ տանում են։ Ու սաղ է դեպուտատ, մեպուտատի լակոտ լուկուտ կանանիք, դրանք են ուտում, դատավոր, դատախազ։ Լավ է ուտում է, էլի վաճառում է։ Նայեցի, սասով չկա, բայց իշնա որի Սիթիում вообще չկա, ոչ մի տեսակը։ Սիթիում մարուշնի կիլոն պատանուկ 1600 դրամ է։ Դե Սիթիում բանվոր դասակարգի խանութ ա, դե չկա դες բաներ։ Սասուն ուժեղ ապրանքներ ա խփում։ Հետո Սասուն չես կարա դու կասկածես, ասենք ռուսական արախ, ուկրաինական, չես կարա կասկածես։ Արտակը լավները կքննյան, անդե ոնց կարա ֆարշ ապրանք մտնի։ Իսկ լֆիկնոցում դու չես կարա անդե ռուսական արաղ առնես, անհնար ա էդի։ Ինքը իր արաղի արտադրությունը են կուզի վրեն կխփի Կրեմլովսկայա, կուզի Պուտին կխփի, ինչ ուզենա, այնի ֆարշի տակ կկոխի։ Չնայած լավ արաղ ա, լֆիկի արաղները լավն են։ Հա, շատ լավ արաղներ ա փակում։ Նրանք լփիկ-լփիկ են մութ ու ցուրտ տարիների արաղի վրա են նետում, 50-50, լուսաստղ։ Մինաց արաղներ ա խփում, լփիկը ռուսս կլիրս կերել ա տենց։ Համաշխարհային արաղներ ա խփում։ Բայց իմին ասենք ռուսական, ֆինլանդական բան, այդ Ֆինլանդիա, Մինլանդիա, Սասուն դու չես կարա ֆարշ ապրանք առնես։ Եթե ռուսը գրած ա Ռոսիա, ստրանան, ուրեմն всё, անդեից բերած ա։ Դե իննա։ Չի, անդե չի կարա կեղծ լինի։ Նտես, օրինակ, արաղներ կա, կոնյակ, ուկրաինական։ Սիթիում даже չկա էլ այդ տեսականին։ Իսկ Սասուն կա։ Համոն վրա ասում էր, էս ինչ արաղը ուկրաինական բան, նայում ենք Սասուն կար։ Լֆիկի մոտ չկա էդի Սիթիում։ Ինքը արտադրություն ունի արաղի Սամվելը։ Էնի խիա բերում են բոզի տղերքի արաղները լցի։ Սա տարբեր գրած ա վրեքները, բայց սա իրա ցեխինն ա։ Սա իրա ցեխինն ա։ Ասենք աբսոլյուտ փակել ինչ կլի սա, սամոն չփակի տարբեր համերի։ 30 տեսակ աբսոլյուտ կա։ Էլ լիմոնի, էլ չգիտես ինչի։ Ամինա այդ Ղարաբաղը արաղ էր փակում, յանում թթի մթի դոշապ արաղ մարաղ, տես կորցրինք։ Հետո գյոթական գներ էր ստե բերում դնում Երևան։ Հիմա 2 նոյեմբերյանն ա տալի, նայ, չնայած իրա հայրական տունն ա Նիկոլի, բայց տալու ա, որովհետև հիմա այդ նոյեմբերյան ա, Իջևան ա, այդ արաղներն ա, չէ՞, սրանց վրա գրած ա Իջևան, էդ էլ ա տալի։ Էդ էլ ա ուրեմն ճամփի վրա։ Որովհետև այտենց բոզի տղություն արա, այդ Իջևանի արաղը, փաստորեն կես լիտրը ես առնում եմ 8000 քանի դրամ, 8500 կես լիտրը թթի։ Ա լիտրը էլ դրա արա, էլ նայ, էլի երկու հատ 8500։ 16, 17000 թթի արաղ լիտրը։ Ես չգիտեմ, ապե անտեր էլի անտեր, բայց սենց բոզի տղա երկիր արա։ Իրանք իրանց հարց չեն տալի, ասենք, ու 50 գրադուս ա, վրեն գրած ա 50։ Ասենք, բան կա, չէ, ինչ են ասում, ինչ հանձնաժողով, այդ գների բանի, որ իրանք չեն եթում հարցնեն, ասեն, արա, կլիրս մամա ծծի, դու 17000 դրամ լիտրը ինչ ես անում արա։ Էդ տռոն թութը, բե, որ թթի արաղի, ասենք, լիտրը, լավ հասկացանք, 5000 դրամ, կես լիտրը 2500, ամերակ ունեմ 8500 արա, թե 8700 ա։ В общем, էլի էդ կարգ էլի 8700 ա ոնց որ։ Հատու երեք ունեմ, բա լիտր էլ արա, ինչքան ա գալի։ Ու ինչ հակառակություն ա, նայ, Մարիամ։ Ինքը մենակ թթին է, չէ՞, նույն գների տակ ա, ծիրան, հոն, թութ, էլի չկար այնտեղ, խաղող, սա նույն գնի տակ ա, 8700 դրամ, կես լիտրը, մաման ունեմ, Իջևան վրեն գրած։ Մի խոսքս հիշեք, Իջևանը արդեն թղթի մեջ պատած է, այսօր էկուց է։ Այդպես Ղարաբաղն էր։ Ոնց կարելի արա լավ է, մարդկային արա էդի։ Ինչ փողերի հետ են խաղում արա։ Ես ինչը կարգավորող հանձնաժողով կա։ Ամի դրանց վզին ինչ հարկ ու տուրք կարա դնի Նիկոլը։ Ասի դու լիտրը 17,000 արաղ ես ծախում, տերդ կունե։ Ասենք այդ աքսիսով էլի տենց խեղդի դրանց։ Է, չի դնի բոզի տղեն 30,000-ի ով կառնի։ Լիտրը 30,000 արաղ կառնի, չի կառնի։ Ինձ չի կարա բարձնի, եթե Նիկոլը ասի, ախպեր 17,000 ա լիտրը, կլիր սկերար 12-ը 5-ը քեզի։ Պետության էլի նկատի ունեմ։ Այնս ձեռից մեկալի ախպեր, այն փագի կետ, այ կլրիս էդ, այ իբր տես գյոթը մնացե, ստե մեզի օգուտ է էդի։ Դու փագի սիրտի լմնի։ Լսում ես, Մարիամ։ Ար ձուկ կա էլի։ Հա, կա։ Գլուխ։ Գլուխ, հա, մի հատ կա։ Նե, Ռուսաստանի այն էլ չի, հա։ Լենսկի հայերեն։ Վլադիմիր Պուտինն ուր է։ Լավ դատարկում է Հայաստանը։ Այ ասում է, կամաց-կամաց վերանում։ Դե սա եղավ բան էլի, լուծարվեց Արցախի նման։ Դե Արցախ կորցրեց, Հայաստան կորցրեց, ինչ տարբերություն։ Դե տարբերություն չկա։ Է, բոզի տղեն ասում է Երևան մերն է։ Պուտինին ասել է, որ Անկարան մեծ նշանակություն է Հրապարակ կենտրոնում թուրքը երևանում տեսի Ադրբեջանը։ Ղուշյանի վրա հետևից գնան խավլաթացին։ Նա դե պիտի գյոզերով հետապնդեն, եթեն Կոլումբիայի շրջանային անկյունի վրա կդրեն։ Բերգը կարգադրել է Ով արա ով է, խիար է ծախում, պամիդորին, թիրադարդին, վերմիշել առնի սուպան երեխեք խմեն։ Ասել է, որ Ֆրանսիայի Աս մորը ծծցնեմ սրանք ով են։ տեղեկատվության պահպանման վերաբերյալ բոլոր համապատասխան օրենքներին։ Միանմարում 7.7 մագնիտուդ ուժգնությամբ Ջան։ երկրաշարժ է տեղի ունեցել ստորգետնյա Ուր աստեղի մի հատ։ Թայլանդում, Հա, խաբար չլինենք։ Այսպես վարկած, այսպես մնանք։ Ոյ, լավ էլի, լավ։ Ոչ հոս, ոչ հոն։ Քաղաքում փլատակների տակ Նա ինչ են անել։ Թամ լավ որ եկել է, Նա ինչ ծծցնել ա, ծծցնել։ Թուրքիայի խորհրդարանում Սա բլվել էր։ Եվ Էրդողանի կողմնակից պատգամավորների միջև։ Բացի այդ, Թուրքիայի կարգավորող մարմինը ռադիոյի և հեռուստատեսության Տեսա՞ր Թուրքիան ոնց սսկծրեց։ Ուրա Իրանի Այդքան ջարդման, այդքան լցման բերդերը կլիրը կերան, ոչ նա։ Դեպուտատներն են իրանց։ Հա, Թուրքիայի դեպուտատները իրար խփում են։ Ընդդիմությունը դա անվանել է ժողովրդավարական նորմերի խախտում և գրաքննության կոպիտ կիրառում։ Չեմ կարող լսել։ Թրամփի նամակի Եթե մեծ ցռան ազգա պետություն դրանք են։ Ցռան էլի, ցռան։ Ամերիկայի Միացյալ Այդ ցռան չեն դրա մի ամբողջ Ադրբեջանը հողին էր հավասարցրել։ Իրանց պրեզիդենտին տվեց վերտալյոտով չաթլամիշ կարող են շարունակվել ինչպես նախկինում։ Նախագահ Վլադիմիր Պուտինը առաջարկել է ՄԱԿ-ի հովանու ներքո Ուկրաինայում արտաքին կառավարում մտցնել այնտեղ օրինական ընտրություններ անցկացնելու և կենսունակ կառավարություն իշխանությանը բերելու։ Աչքերս փակում ա, բայց մի հատ կոֆե կզարկեմ։ Նման ընտրության հնարավոր կլինի սկսել խաղաղ բանակցություններ և Եջի տանում կոֆես դիս բեր, ես մի հատ լավ բան դնեմ, ես ինչ ա ունեմ սրանց մամային։ Ես հեսա լայվից էլ դուրս եմ ելնում։ Կունեմ սրանց տան քյորփին։ Ես ինչ ալիք գցե ձանը։ Չեմ ջանամ։ Ես հին ալիք գցեց։ Ես հին ալիք գցեց ախպեր իմ YouTube-ի։ Հա, չէ, նույնն ա։ Նույնն ա։ Հա, Ալիքը փոխեց։ Չէ, նույնն է։ Դե կռիվ կինո դնում եմ, ասում ես չեմ կարող նայեմ։ Չէ, դե տենում ես այլոջանից Դե բերեսի նայեմ։ Ոտերը Ярослав, приветствую на своем канале, канал «Одиночка». Первый весенний выезд в этом году после долгих зимних месяцев, которые были у нас посвящены восстановлению автомобиля, для покупки нового оборудования, для, скажем так, модернизации многих узлов и агрегатов. Արա մամայդ քունեմ ցույց տու։ Первый выезд. Լավ разброшенныйներ ստանան Նիվով արա։ Նիվով ա չելտեմ ըլնոյ։ Надеюсь. Даже на этой Արա նիվով ըլնոյ։ Подписчики сейчас мне напишут, а что тяжелую не одел резину. Լավ, նո, նիվով ըլտենում ես մայրամ։ Вы знаете, Դες դարոժնիկը էլ նա ինչ չի անում։ И Հələ մենակ задок մի միացրել, պերեդոկ չի միացնում։ Не все от резины зависит, а много очень от водителя. Հա, շոֆերից է։ Как чуть-чуть Ասում է, ոչ թե պագրիշկեկը այդքան կապ ունի, самое опасное. Թող խամ գյոթ դնես, թազա պագրիշկեկով էլի բուքսավատ անի։ Который тает, это самый сложный снег. И по нему нужно... Թաց ձյունն է, Ну что, поехали? Поехали. Надеюсь, всем будет все интересно. Давайте вместе проведем эти Լավ несколько բարձում ան дней в իվեն, заброшенной էլի։ деревне. Աբրանտ ա գտնում, заброшенный деревня։ Поехали. Посмотрите, какие Ինչ տաներ необычные անում։ дома для Рязанской области. Они уникальны, действительно. Все попозже объясню, расскажу в отдельном видео.